Պաշտպանության նախարարությունն այսօր հայտնել է, որ հայկական կողմն ունի 1 զոհված և 13 գերեվարված զինծառայող եւս 24 զինծառայողի հետ կապը կորել է մարտական գործողությունների ընթացքում եւ նրանց ճակատագիրն անհայտ է։ Հակառակորդի վերահսկողության տակ է անցել 2 մարտական հենակետ։ Ռուսաստանում Հայաստանի դեսպան Վարդան Տողանյանը ռուսական մամուլին ասել է, որ Երևանը շարունակում է շփումները Մոսկվայի հետ Ադրբեջանի հետ սահմանին ստեղծված իրավիճակի կապակցությամբ, այդ թվում ռազմագերիների վերադարձի ուղղությամբ։ Դեսպանը նաև ասել է, որ չնայած Ադրբեջանի հետ սահմանին իրավիճակի կայունացմանը, չի կարելի բացառել, որ Երևանը կարող է դիմել ՀԱՊԿ օգնությանը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնել է երեկվա մարտերում կորուստների մասին։ Բաքվի հայտարարության համաձայն ադրբեջանական կողմից մահացել է 7 զինծառայող, նրանց թվում է 2 սպայ և 5 շարքային։ Մարտերի ընթացքում ըստ ադրբեջանական կողմի վիրավորվել է նրանց 10 զինծառայող։ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը հայտարարել է, որ Պուտինի, Փաշինյանի և Ալիևի հանդիպման համար անհրաժեշտ է բոլոր կողմերի համաձայնությունը։ Նոյեմբերի 17-ին Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանն ընդունել է Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարներին։ Միրզոյանը ներկայացրել է 3 սյունիքի տարածքում ադրբեջանական զինված ուժերի հարձակման մանրամասները։ Նախարարը նշել է, որ կողմերի միջև հավասարության նշան դնող շարունակական հայտարարություններն ադրբեջանի կողմից ուղղակիորեն ընկալվել են իբրև խրախուսանք։ Նա նաև ասել է, որ ադրբեջանի կողմից ադրանքները Հայաստանի սահման տեղափոխելու նպատակն է շեղել միջազգային հանրությանը Արցախի խնդրից։ Մակում Հայաստանի մշտական ներկայացուցիչ Մհեր Մարկարյանը ելույթ է ունեցել անվտանգության խորհրդի միջոցառման ժամանակ և նշել, որ միջազգային դերակատարների կողմից հրատապ քայլեր են անհրաժեշտ Հայաստանի տարածքից ադրբեջանական զինված ուժերի ամբողջական դուրսբերումն ապահովելու նպատակով։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունն էլ նոր մեղադրանք է ընդցրել Հայաստանի հասցեին երեկվա դեպքերի մեղքը բարձելով հայկական կողմի վրա։ Բաքուն փաստացի ակնարկել է նոր հնարավոր սադրանքների մասին։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը Անթոնի Բլինքենը հայտարարել է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև լարվածության վերջին աճն ընդգծում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը և դրանից բխող մնացած հարցերին համապարփակ կարգավորում տալու անհրաժեշտությունը։ ՀԱՊԿ գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասնել կարճ արձանագրել է ընդհանուր իրավիճակն ու նշել, որ Արցախում պատերազմի դադարից հետո չնայած ձեռնարկված քայլերին հայկական և ադրբեջանական կողմերի միջև շփման գծում լարվածությունը դեռևս շարունակվում է։ Իրանի արտաքին գործերի նախարարությունը մտահոգություն է հայտնել Ադրբեջանի և Հայաստանի միջև նոր ռազմական բախումների բռնկման կապակցությամբ, կոչ անելով երկու հարևաններին զսպվածություն ցուցաբերել և խուսափել լարվածության աճից։ Հայաստանի առողջապահության նախարարն անդրադարձել է ադրբեջանցիների անցակետերի հետևանքով շրջափակման մեջ հայտնված գյուղերին։ Նա նշել է, որ Կապանի և Գորիսի բժշկական կենտրոններին արդեն իսկ տրամադրվել են շտապօգնության ամենագնաց մեքենաներ, լրացուցիչ նորից կտրվեն։ Ազգային ժողովում այսօր քննարկել են հաջորդ տարվա բյուջեն։ Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանն ասել է, որ 2022 թվականի համար նախանշվել է տնտեսական աճի 7% ցուցանիշ և ներուժի արագացում։